Mulțumesc ușor cu ziua. Eu fără sunt hic, eu cam ca și în casc. Că mai rămătem, ele clăunț, ele cacan rupe. Eu ați spus la înfaidic Federația Negați Sume. S-a lecut la legam. Eu fără sunt ceos kilogram. Ai înfaidic bărgatul hierarhii Artoh. Păr, bărgatul hierarhii Artoh. Ați cațat în tamul tot unți megamanți. Unii zero partuțiuni, unț hartalar colegios, knockout. Federația Inahaga, Haik, Hukasian. Ia mai spre stima mele, capul de Gyuniev, David Khachatryan! Ողջույն հարգելի բարեկամներ, ողջույն հարգելի մարզասերներ. Մեր էկրաններին է Կապուտանկյան մարզիկը, Դավիթ Խաչատրյանը, այո, շատ վստահ քայլվածքով նա տրանսֆեր անվտանգության աշխատարձի ուղեկցությամբ և մարտավկայի ուղեկցությամբ մոտենում է դեպի Կապուտանկյուն. Հարգելի բարեկամներ, կուզենայի տեղեկացնել, որ Հայաստանի Այկիդո Այկիկայի Ֆեդերացիան նաև պայմանագիր կնքեց Կամեք Ֆեդերացիայի հետ, այսուհետ մեր մրցաշարերին, Կամեքի մրցաշարերին նաև համագործակցություն կլինի Այկիդո Այկիկայի Ֆեդերացիայի հետ, իհարկե Արմեն Ավետիսյանի գլխավորությամբ. Դավիթ Խաչատրյանի հետ մեղամարդում է, մարզիկ ունի ներկասում է Լեռնային Ղարաբաղի ավանդական ուշուի ֆեդերացիոն, 19 տարեկան, 74 կիլոգրամ, Եվրոպայի, Ռուսաստանի և մի շարք միջազգային մրցաշարերի հաղթող անցկացված թվով 8 մեղամարդ ունի 3 պարտություն և 5 հաղթանակ, որից 5 նոկաուտ. Ֆեդերացիայի նախագահ Դոնալդ Գաբրելյան. Ուշադրություն Կարմիր Անկյուն և Աշոտ Մխիթարյան։ Հարգելի բարեկամներ, այսօր ես կրկին ունեմ հյուր, իմ հյուրն է Հայաստանի Այկիդո Այկիկայի Ֆեդերացիայի նախագահ Արմեն Ավետիսյանը. Ողջույն Արմեն։ Ողջույն Հովհաննես, շնորհակալություն հրավիրեցիք։ Հիմա մեր էկրաններին Կարմիր Անկյան մարզիկն է, Լեռնային Ղարաբաղի ավանդական ուշը ֆեդերացիա ներկայացնող, տրանսֆեր անվտանգության աշխատակցի ուղեկցությամբ նա շատ վստահ քայլվածքով մոտեցավ դեպի Կարմիր Անկյուն։ Մարզիկների անձնական տվյալներն են մեր էկրաններին, միջև 75 կիլոգրամ քաշային կարգում ներկայացնող մարզիկներ, 22 տարեկան 74 կիլոգրամ, ներկայացնում է Arm Fighting Federation, Arm FC վարկածով երրակի հաղթող, Pro FC վարկածով կրկնակի հաղթող, անցկացրել է ընդհանուր թվով 8 մենամարտ, ունի 0 պարտություն, 8 հաղթանակ, որից 7-ը ավարտել նոկաուտով, և այսպես Կապուտանկյուն Դավիթ Խաչատրյան։ Ներկայացնեմ Կարմիր Անկյան մարզիկին, ներկայացնում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ավանդական ուշու ֆեդերացիան, 19 տարեկան, 74 կիլոգրամ, Եվրոպայի, Ռուսաստանի և մի շարք միջազգային մրցաշարերի հաղթող, անցկացրել է ընդհանուր թվով 8 մենամարտ, ունի 3 պարտություն, 5 հաղթանակ, որից 5-ը ավարտել նոկաուտով, և այսպես Կարմիր Անկյուն, Աշոտ Մխիթարյան։ Արմեն, այկ ուզենայի ներկայացնեիք ձեր ֆեդերացիայից, Հայաստանի Այկիդո Այկիկայի ֆեդերացիան ինչ է իրենից ներկայացնում, ինչ ծրագրեր ունեք այս տարվա մեջ իրականացնելու։ Սելո Հովհաննես, Հայաստանի Այկիդո Այկիկայի ֆեդերացիան ստեղծվել 2005 թվականին, առաջորդվանից նպատակը ընդհանրապես ամբողջ իմաստը ֆեդերացիայի Այկիդո մարտավարժն է զարգացում Հայաստանում։ Ինչպես ենք իրականացնում այդ ընդհանուր զարգացումը, կապը համաշխարհային ֆեդերացիայի հետ իրականացնում է դեռին միջոցով, ամեն տարի այցելելով Տոկիո Կոմբո Դոջո, այսինքն գլխավոր վայրը, որտեղ որ հավաքվում են բոլոր վարպետները, իրականացնում են Այկիդոյի մարզումներ։ Այս պայմանավորվածություն է նրանց հետ իրականացնում, որպեսզի ամեն տարի մի շիխանի այցելությամբ Հայաստան
Շեխան 6-րդ դանից բարձր բարպետի մասին է խոսքը։ Այցելությամբ Հայաստան անցկացնենք սեմինարներ։ Արմեն, վերադառնանք Մենամարտին, նրանք պատրաստ են ռինգի ռեֆերի Արթուր Թադևոսյանը ներկայացրեց նրանց անհրաժեշտ մրցականունները, նրանք պետք է Մենամարտեն 3 ռաունդ 3 րոպե տևողությամբ եւ հնարություն կա էքստրա ռաունդի։ Մենամարտը սկսված է ձեզ հետ Հովանես Ղուկասյանը եւ Արմեն Ավետիսյանը։ Արմեն, դեռևս մենք Մենամարտի ընթացքում կհասցնենք թե մեկնաբանել Մենամարտը, Ղարաբաղ-Հայաստան մրցաշարը, թե խոսել Հայաստանի Այկիդո Այկիկայ Ֆեդերացիայի ընդհանուր գործունեության եւ հետագա ծրագրերի եւ ինչ զարգացվածության աստիճանի վրա է գտնվում Հայաստանի Այկիդո Այկիկայ Ֆեդերացիան։ Խնդրում եմ ներկայացրեք։ Բարև Հովանես, ճիշտ ասած, հիմա նայում ենք Մենամարտ, իմ համար ընդհանրապես երբ դիտում եմ Մենամարտերը 74-75 կիլոգրամ ամենահետաքրքիր Մենամարտն են անցկացվում, որտեղ ոչ թեթև են, ոչ շատ ծանր, ավելի շատ շարժում են, հետաքրքիր տեխնիկա կա եւ կան այլ ուժ։ Հիմա ոնց է տեսնում ենք տղաները ուսումնասիրում են իրար։ Այո, առաջին ռաունդն է, նրանք կատարում են հետախուզական եւ հետազոտական աշխատանք, դեռևս ծափորձում են ծանոթանալ իրար հետ հարվածների միջոցով, այսպես ասած, որոնել հակառակորդի թույլ կողմերը եւ օգտագործել հենց այդ թույլ կողմերը։ Ինչ պատահեց, ճիշտ ասած չհասկացա։ Հա, պասիվության համար, Պասիվություն էր նկատվում երկու մարզիկների կողմից։ Շատ վստահ մարտավոճ ունի Դավիթ Խաչատրյանը, որը ներկայացնում է Կապուտ Անկյունը Arm Fighting Federation, որը, որ հարգելի բարեկամներ, կուզենայի տեղեկացնել, որ նոյեմբերի 21-ին Հայաստանում տեղի կունենա ProFC վարկածով մրցաշար եւ այնտեղ կմենամարտի հենց ինքը Դավիթ Խաչատրյանը։ Տեսնենք, թե այսօր ինչ ձև կմենամարտի, ինչ արդյունք կունենա այսօրվա Ղարաբաղ-Հայաստան հանդիպման միջև 75 կիլոգրամ քաշային կարգում մենամարտող զույգերի մասնակցությամբ։ Արմեն, ինչ տարիքից կարող են մասնակցել մարզումների Այկիդո Այկիկայ Ֆեդերացիայում։ Հարգելի Հովանես, մեր մոտ ընդունում աշակերտներ 7 տարեկանից, անսահմանափակ, ուզում եմ ասեմ, որ մեր մոտ նաև զբաղվում են 50-ից բարձր տարիք ունեցող մարդիկ, այդի փոքր տարիքով երեխաների հետ մարզող մարզիչի որակավորված չունենք, դրա համար չենք իրականացնում, այսինքն ընդունում են 7-ից էլ բարձր։ Ողջունել է, 50-ից ավել տարիք ունեցող մարդիկ կարող են, այսպես ասած, պահպանելով իրենց առողջությունը, դիմացկանություն, մարզվել Հայաստանի Այկիդո Այկիկայ Ֆեդերացիայում։ Հենց դուք ինքներդ մարզում անցկացնում եք, այո։ Այո, նորանուժեն մարզումներ անցկացնում ենք, ու պարզ է, երեխաներին, եթե ստեղծում ենք հիմնականում իրենց ֆիզիկական կորսետը եւ արագություն եւ այլն, տարիքով մեծերին արդեն պարզել ուրիշ աշխատանքի կատարում, հետ ենք բերում են ամեն ինչ ընդճկունությունը տարիների ընթացքում կործված, որը որ Բրավո, գեղեցիկ հարվածներ։ Այո, նոկդաունի հասցրեց Դավիթ Խաչատրյանը, կտրուկ անցավ ձեռքի հարվածների եւ ձախ ձեռքի հարվածով նոկդաունի հասցրեց Աշոտ Մխիթարյանին։ Տեսնենք, թե արդյոք կկարողանա շարունակել Մենամարտը։ Այո, պատրաստ է եւ Մենամարտը շարունակում են քիչ վարկյաններ է մնացել առաջի ռաունդի ավարտին, հարգելի բարեկամներ, երկու մարզիկներն էլ կարծես թե աշխատում են հավասար հարվածների տեղողությամբ, այո, ավարտեց առաջին ռաունդը, հիմա կդիտենք կրկնապատկեր հարվածը։ Shot for your body, shake your body, shot.
Այո, վերադառնանք մենամարտին, կրկին ձեռքի հարվածներ տեղի ունեցան Դավիթ Խաչատրյանի կողմից։ Կարծես թե մի քիչ երկար տևեց երկու մարզիկների միմյանց ծանոթությունը, շատ լարված պայքար է թե ընդհանուր տարածքում, թե երկու մարզիկների մոտ ռինգի ներսում։ Հարգելի բարեկամներ, կուզենայի տեղեկացնել, որ Հայաստանի կամեք ֆեդերացիան ամեն ամիս կազմակերպում է մրցաշար, մեր հուլիս ամսին կկազմակերպի թվով 7-րդ մրցաշարը, ովքեր կուզենան մասնակցեն թե համագործակցություն, թե ինչ-որ առաջարկներ կունենան, թե մասնակցեն մեր մրցաշարերին, կարող են զանգարել ստորև նշված հեռախոսահամարով։ Գեղեցիկ աչ հարվածից անցում կատարեց Դավիթ Խաչատրյանը, կարծես թե փորձում է պահել իր էներգիան օգտագործելով հաջորդ ռաունդների համար։ Միրոք շատ լավ է շարժում, զգում է դիստանցիայի հետ տարածության զգացումը շատ լավ է հարվածներում։ Լրիվ զգում է, ոնց որ կարթա հակառակորդին։ Գեղեցիկ ջամփինգ հարված կատարեց, այո։ Ինձ թվում է այնտեղ արդեն։ Բրավո, բրավո, կրկին նոկդաունի հասցրեց։ Կարծես թե հրաժարվում են, հարգելի բարեկամներ, Լեռնային Ղարաբաղի ավանդական ուշու ֆեդերացիան ներկայացնող մարզիկը Աշոտ Մխիթարյանը հրաժարվում է մենամարտը շարունակելուց, ինչքան էլ որ Դավիթ Խաչատրյանը ավելի շատ մասնագիտացված է մարտեր առանց կանոնների մարզաձևում, նաև համագործակցություն ցուցաբերելով կամեք ֆեդերացիայի հետ, այո, ողջունենք Դավիթ Խաչատրյանին, նա տոնում է իր հաղթանակը։ Շատ սիրուն հաղթանակ էր իրոք։ Այո, այստեղ մեր հյուրներ Ամերիկայի Հայաստան Ակադեմիայի համայնքի նախագահ Գոքոչիվիչյանը և Բոբ Մորալեսը, և հենց պարգևատրությունը կատարում է նա, Բոբ Մորալեսը, տրանսֆեր անվտանգության համակարգի ներկայացուցիչի հետ, Հովհաննես Մխիթարյանի հետ։